Հանցագործություն է կատարվել, սպանել են իմ ամուսնուն։ Կազմակերպված սպանությունը տեղի ունեցել, որը 3 անգամ վերկանել է դատական ակտերը, 3 անգամ արձանագրել է դատական սխալ։ Բարև ձեզ, մենք Արմունու լրատվականի տաղավարում հյուրընկալել ենք Անժելա Մխիթարյանին եւ փաստաբան Ինեսա Պետրոսյանին, կզրուցենք 2022 թվականի հունիսի 23-ին Փարաքարի բնակիչ 36-ամյա Վարազդատ Բարոյանի մեքենայի մեջ ռումբի տեղադրման եւ պայթեցման դեպքի մասին։ Այս գործը տեղական ժամանակ է դատարանում է եւ վերջինիս կինը Անժելա Մխիթարյանը մեր տաղավարում եղել էր եւ բարձրաձայնել էր թե քրեական գործով ինչ է կատարում դատարանում, ինչ մթնոլորտ է եւ ըստ էության այդ մթնոլորտը շարունակում է դիրել դատական համակարգում։ Մենք փորձենք հասկանալ ինչ է կատարվում եւ գրեթե 5 տարի, 4.5 տարի է, ինչ գործը դատարանում արկախված վիճակում է եւ դժգոհություններ կան եւ դատավորից եւ մնացած գործողություններից։ Մենք փորձենք այս հարցերի պատասխանը ստանալ փաստաբան Ինեսա Պետրոսյանից եւ Անժելա Մխիթարյանից։ Շնորհակալություն, որ չեք մերժել մեր հրավերը եւ այս աղմկալուց սպանության գործով պատրաստ եք պատասխանել մեր մի քանի հարցերին։ Տիկին Պետրոսյան, ինչ է կատարվում դատարանում եւ հատկապես որ դատավորի վարույթում է այս գործը եւ ինչ մտահոգություններ դուք ունեք։ Շնորհակալ եմ քննարկյան, իրոք շատ կարևոր հարցեր է, որոնք գտնում ենք, որ պետք է հանրությունը իրոք իրազեկվի, թե ինչ է տեղի ունենում, հատկապես ծառայեցի հանգամանքներում կատարված սպանության գործերով։ Ինչպես արդեն նշեցիք, 22 թվականի հունիս ամսին տեղի է ունեցել է դաժան սպանությունը, 36-ամյա Վարազդատ Բարոյանը պայթեցման եղանակով սպանվել է, հեռակաղրավարման վահանակի միջոցով կառավարվել է, նա մոտեցել է ավտոմեքենային, նստել է եւ փաստորեն այդ պայթյունը տեղի է ունեցել։ Ցանկանայի նշեիք, թե ովքեր են գործով մեղադրյալները, արդյոք սպանեցին նրան։ Գործով անցնում են 5 մեղադրյալներ, որոնցից 2-ը, նրանք նաեւ մեղադրվում են կոնկրետ հանցագործության կատարման մեջ, մյուսները օժանդակողներն են եւ այնտեղ կան որ իրար հետ բարեկամական կապի մեջ են գտնվում, մյուսները ընկերներ են։ Գործով 2 այս հիմնական մեղադրյալները Արթուր Ասատրյանն է եւ Յուրիկ Գրիգորյանը թողմախցի հյուրո, ինչպես ինքն է նաեւ իր մասին ասում դատարանում եւ կանոնավորված են վերնշանանցի։ Այս 2 անձինք գտնվում են կալանքի տակ այս պահի դրությամբ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ գործը դատարան մուտքագրվելուց հետո փաստորեն 3 հոգու նկատմամբ օժանդակողների խափանման միջոցները փոխվել են։ Այս 2-ը շարունակում են մնալ կալանքի տակ, բայց մեր դժգոհությունները հիմնականում կայանում են նրանում, որ գործը նախագահում է դատավոր Հակոբ Մանուկյանը, Արմավիրի մարզի ընդհանրավարության դատարանի դատավոր, նրա վարույթում է գտնվում այս գործը եւ փաստորեն հիմնական կատարողներից մեկը Արթուր Ասատրյանը ըստ մեղադրանքի նրա մեղսագրված է այդ արարքը փաստորեն այս ընթացքում դատաքննության հիմնական դատալսումների ընթացքում նրա նկատմամբ գործը նախագահող դատավորը 3 անգամ կիրառել է այլընտրանքային խափանման միջոցներ, որոնց հետ կապված մենք ունենք խիստ դժգոհություն եւ բնականաբար մեր դժգոհությունը արտահայտել ենք վերաքննիչ բողոքներում։ Հիմնական կատարողը ազատության մեջ է Տիկին Պետրոսյան։ Այս պահին նա գտնվում է կալանավայրում, որովհետեւ վերաքննիչ քրեական դատարանը 3-րդ անգամ էլ բեկանել է դատավորի կողմից կայացված որոշումը արձանագրելով 3-րդ անգամ էլ դատական սխալ։ Այսինքն ինչ է ստացվում, որ նա Առաջին անգամ 2024 թվականի հունվարի 31-ին որոշում կայացրեց կիրառել այլընտրանքային խափանման միջոց գրավ եւ տնային կալանք եւ Արթուր Ասատրյանը դուրս եկավ տնային փոխադրվեց տնային կալանքի։ Իհարկե մեղադրյալի կողմը ինչպես մենք որպես տուժողի լիազոր ներկայացուցիչ տուժող Անժելա Մխիթարյան, այնպես էլ դատախազությունը այդ կապակցությամբ վերեցին վերաքննիչ բողոքներ։ Վերաքննիչ դատարանը բավարարեց մեր կողմից վերած վերաքննիչ բողոքները, արձանագրեց դատական սխալ, բեկանվեց եւ նա կրկին վերադարձավ կալանավեր։ Դրանից հետո մեկ անգամ դատարանը ըստ էության, որոշակի ժամանակ հետո, երբ որ կրկին անդրադառնում էր խափանման միջոցին, այսինքն ամեն 3 ամիսը մեկ քրեական դատավարության օրենսգրքի համաձայն դատարանները պետք է կրկին քննության առնեն խափանման միջոցի հարցը, դատարանը կրկին որոշեց արդեն 2024 թվականի օգոստոս ամսին նորից նրա նկատմամբ կիրառվեց այլընտրանքային խափանման միջոց։ Դուք այդ ինչ որ շահագրգռվածություն, մտահոգությունները ձեր որ ուրեմն մեզ համար արդեն ակնհայտ է, որ այս գործով դատավորը չի կարող լինել օբյեկտիվ, չի կարող իրականացնել արդարադատություն, որովհետև ակնհայտ է, որ նա եթե նույն անձին 3 անգամ փոխում է նրա խափանման միջոց կալանքը, այն անձին, ում մեղսագրված է առանձնապես ծանր
արարքի կատարում, որը 12-ից մինչև 20 տարվա ազատազրկում է նախատեսում, ընդհանուր մինչև ցմահ ազատազրկում, հա, հոդվածի սանկցիայով, ինչքան էլ, հա, ասենք դատարանը գտնում է, որ նրա ազդեցությունը կարող է պակասել եւ այլն, բայց դատարանը մյուս հանգամանքները անտեսում է, այն հանգամանքները, որոնց վերաբերյալ վերաքննիչ քրեական դատարանը իր ակտերում բազմիցս արձանագրում է, ֆիքսելով դատարանի դատական սխալը, բայց այնուամենայնիվ ակնհայտ է դառնում, որ գործը վարող նախագահող դատավորը տանում է գործը այլ ուղղությամբ։ Այսինքն մենք կարող է ականատես լինենք այլ մի պատկերի, որի հետ ընդհանրապես չենք կարող համաձայնել, որովհետև մենք ունենք հստակ դիրքորոշում այս գործով, որ գործը ճիշտ է ուղարկված դատարան, այսինքն այն արարքները, որոնք մեղսագրված են մեղադրյալներին, ճիշտ է գոյություն չունեն։ Ու այս առումով իհարկե կա անջատված մաս, քննություն է գնում, բայց ամենայն դեպս այս անձանց մասով մեղադրանքները մեր կարծիքով ավելի քան հիմնավոր են։ Տիկին Պետրոսյան, դուք ինչ եք պատրաստվում իրականացնել հենց պարոն Մանուկյանի այս գործողությունների մասով, ըստ էության 3 այլընտրանքային խափանման միջոց, 3-ը վերաքննիչի կողմից բեկավում է, մտահոգություններ ունեք ինչ շարունակության օբյեկտիվության հետ կապված ձեր քայլերը։ Շնորհակալություն։ Մայիսի 2-ի դատական նիստում տուժող կողմը ներկայացրել է բացարկի միջնորդություն նախագահող դատավորին, բնականաբար մատնանշելով բոլոր այն խախտումները, մեր մտահոգությունները, որ մենք որևէ վստահություն չունենք, նույնիսկ չենք ցանկանում մասնակցել դատական նիստերին։ Այդ ամենը մենք հայտնել ենք, գրավոր բացարկ ենք ներկայացնել։ Ավելին ասեմ, այդ բացարկին միացավ նաև հանրային մեղադրողը, ով դիրքորոշում հայտնեց, որ միացել է բացարկին։ Բացի գլխավոր դատախազությունը եւս կիսում է։ Այո, գլխավոր դատախազությունը եւս կիսում է, որովհետեւ իրենց դիրքորոշումը արտահայտեցին միանալով մեր բացարկի միջնորդությանը, որովհետեւ ավելի քան ակնհայտ է, մեզ համար արդեն պարզ է, որ այստեղ արդարադատության ակնկալելը այս դատարանից ուղղակի անհնարին է։ Բացի այդ, նշեմ, որ մենք դիմել ենք, հա, Անժելա Մխիթարյանն է դիմել, ես եմ դիմել, ինչպես արդարադատության նախարարին, այնպես էլ առանձին կարգապահական հանձնաժողովին ենք դիմել, դեռևս որևէ պատասխան այս մասով չունենք։ Նշեմ նաև, երբ որ հանրային մեղադրողը, գլխավոր դատախազությունից մասնակցող հանրային մեղադրողը այս գործով նշեց նաև, որ դատախազությունում էլ է քննարկվում այդ հարցը եւ առաջկան իրենք էլ էին պատրաստվում դատավորի վարքագծի հետ կապված դիմել, որպեսզի կարգապահական վարույթ հարուցվի։ Այս մասով նաև այս մոտեցումը կա, այսինքն մեզ համար տուժող կողմը ուղղակիորեն պատկերացնում եք սպանվել է երիտասարդ 36-ամյա տղա, առանձնապես ծանրացուցիչ հանգամանքներում սպանություն, մնացել է կինը, 4 անչափահաս երեխաներ են այդ ընտանիքում մեծանում ու կա սենց մի մթնոլորտ, անվստահության մթնոլորտ, արդարադատության զգացում, այսինքն արդեն չունենալու մթնոլորտ, որ պետությունը չի կատարում իր պարտավորությունը, հա, նույնիսկ գործի քննությունը օբյեկտիվ մենք չենք տեսնում։ Իսկ հանցագործության մասին հաղորդում ձեր կասկածների մասով, մտահոգությունը մասով եղել է ներկայացրել։ Անժելա Մխիթարյանը այո ներկայացրել է եւ վերջերս նաեւ ստացվել է պատասխան, որ վարույթ չի նախաձեռնվել, այս մասով իհարկե քայլերը կքննարկվեն եւ համապատասխան քայլեր երևի։ Տիկին Պետրոսյան, ստացվում է, որ մեր երկրում մարդ է սպանվում, ակնհայտ հեռակառավարման, չգիտեմ, ինչ-որ ճանապարհով, պայթեցնում են մեքենան, երեխաների հոր, չգիտեմ ինչ շահագրգռվածություն են ունեցել անձին կյանքի ձեռքին, բայց կարծես թե դուք նաև նշեցիք զրույցում, որ պետությունը չի ստանձնում այդ պատասխանատվությունը, այդ պարտականությունը սպանվածի հարազատների այն սիրտը գոնե հանգստացնելու համար, որ կան մեղադրյալներ։ Մինչդեռ նպաստում է, որ մեղադրյալները այսօր հայտնվեն ազատության մեջ։ Սա չի բերում այն հետևանքները կամ այն մտահոգություն, որ մենք այսօր տեսնում ենք, որ շատ դեպքերում սպանություններ են տեղի ունենում, բայց կատարողները իրենց համար ման են գալիս, հետո որ արդեն անձը մահանում է այդ դաժան ծեծի արդյունքում, վերջերս մենք Էջմիածնի դեպքի մասին խոսեցինք, եւ երբ որ տղան մահանում է հիվանդանոցում, նոր ենթադրյալ հանցագործը գնում է եւ ներկայանում է իրավապահներին։ Սա արդյոք են իրավապահ մարմինների ոչ գործուն ջանքերի արդյունքն է, որ մենք ունենում ենք այսպիսի դեպքեր։ Իհարկե քնար ջան, այս անպատժելիության մթնոլորտն է, որ սկսել է ել ավելի շատ ծնել այն դաժան հանցագործությունները, որին մենք գրեթե ամեն օր ականատես ենք լինում եւ լրահոսը բացելիս համարյա ամեն օր տեսնում ենք, թե ինչպիսի դաժան նոր դեպքեր են տեղի ունեցել։
Հիմա տեսեք, նույնիսկ այս դեպքա պլանավորած, կազմակերպված սպանությունը տեղի ունեցել երկար ժամանակ, անձինք կազմակերպել են, տեղադրել են, ձեռք են բերել հայտ, սարքերը եւ այլն, պատկերացրեք, սա մի օրվա դեպք չէ, որ ասենք ինչ-որ վեճ եղավ, պատահաբար ինչ-որ դեպք տեղի ունեցավ։ Ինչ ագրգռվածություն ունեցել է նախաքննական։ Շարժարիթը փաստացի այդպես չեն կարողացել, հա, բարձել, որովհետեւ բնականաբար մեղադրենքի կողմը որևէ ցուցմունք չի տալի, հերքում են իրենց առնչությունը եւ այլն, իսկ կողմից էլ մենք ունենք, հա, տուժող բնականաբար որը չէր կարող ցուցմունք տալ, այսինքն շարժարիթի հետ կապված որոշակիորեն խնդիրներ կան բարձելու համար, բայց իրենց շարժը ամբողջ է, ձեռքբերումները, իրար միմյանց ճանաչելը, կազմակերպված հրաշքագի տնակում սենյակներում մնալը, բնակվելը, այնտեղի շարժը անցուդարձ, այս բոլոր հանգամանքները, այդ հեռակառավարման սարքի ձեռքբերումը, ամեն ինչը նախաքննության ընթացքում բարձրացած հանգամանքներ են, փաստացիորեն։ Այո, դուք իրավացի եք այն առումով, որ գրեթե այս իրավիճակում ենք հայտնվել, տեսեք, մի կողմից իհարկե նաև ես բազմաթիվ գործերով որպես պաշտպան եմ հանդես գալիս եւ մարդու ազատությունը անձնական անձեռնմխելիության իրավունքը միանշանակ դա իր անօտարելի իրավունքն է եւ մարդուն այո ձգձգվող կալանքի տակ վայելը տարիներ շարունակ եւ այլն, դա էլ չպետք է տեղի ունենա, դա նույնպես անթույլատրելի է, գործի քննություններ պետք է այնպես կատարվի, որ լինի ժամանակին եւ այլն, բայց մյուս կողմից շատ կարեւոր է, որպեսզի արդարադատություն իրականացնողները, դատարանները հաշվի առնեն նաեւ տուժող կողմի շահերը, որոնք հիմա այնպես է ստացվել, որ շատ ավելի շատ անտեսվում են եւ ոտնահարվում են եւ արդյունքում ծանրացիչ հանգամանքներում կատարված սպանության գործերով մեղադրյալները հայտնվում են ազատության մեջ։ Այդ բալանսը երբեք չպետք է խախտվի, ամեն գործ պետք է յուրովի քննության առարկա դառնա, բոլոր փաստական հանգամանքները պետք է մանրակրկիտ ուսումնասիրվեն։ Դիցուք այս գործով չէր կարելի թույլատրել, որպեսզի այդ անձը, ում նկատմամբ դատարանը կիրառում էր խափանման միջոցներ, նա հայտնվեր թեկուզ եւ տնային կալանքում։ Դա չպետք է տեղի ունենալ եւ դրա պատասխանը համարժեք տրված է Վերաքննիչ քրեական դատարանի կողմից, որը 3 անգամ բերկանել է դատական ակտերը, 3 անգամ արձանագրել է դատական սխալ։ Իսկ տեսեք, այս վերջի անգամ, երբ որ դատարանը երկարացնում է խափանման միջոց կալանքը, երկարացրեց դրանից հետո դատարանը նշում է, որ Արթուր Ասատրյանի խափանման միջոցը երկարացնում է բացառապես հաշվի առնելով Վերաքննիչ քրեական դատարանի որոշումը, այսինքն նույն դատավորը հստակ ընդգծեց, որ ինքը համաձայն չի, բայց երկարացնում է բացառապես քրեական դատարանը, եւ այդ դատավորը ցանկանում է շարունակել այս գործով արդարադատության իրականացումը, ինչը անթույլատրելի է, այսինքն մեզ համար ավելի քան ակնհայտ է, որ ինքը ինչպիսի դիրքորոշում ունի այս գործով։ Անժելա ջան, ձեր ամուսինն է սպանվել, ձեր 4 երեխաների հայրը, դուք ինչ մտահոգություններ ունեք, էլի այսքան տարի է անցել, գործը դատարանում քննվում է, ինչ մտահոգություններ դուք ունեք, դուք գնում եք դատական նիստերին։ Մտահոգությունս այն է, որ արդար դատաքննություն չի անցկացվում ամեն անգամ, երբ որ իրանց կալանքի խափանման միջոցը, երբ որ այդ ժամանակը լրանում է, իրանց տնային կալանք են տալի, հանգել անհանգստացնում այդ հանգամանքը, հա, շատ այն ձան հանգստացնում, որովհետև գործը հələ շարունակվում է ու ոչ մի Եթե մեղադրյալների հարազատները երբևիցե եկել են ձեզ հետ խոսեն, ասեն, կապ չունեն, անհանգստանում եք ձեր երեխաների համար, երբ որ մեղադրյալները ազատության մեջ են հայտնվում։ Բնականաբար, հա։ Բնականաբար, հա։ Ձեր ամուսնուն են սպանել, ինչ ագրգռվածություն ունեին, ինչ ա փոխվել ձեր կյանքում։ Իմ կյանքում շատ բան ա փոխվել։ Իրանք ինձ դժբախտացրել են, թողել են մենակ 4 երեխաների հետ, անչափահաս 4 երեխան, իրանք անընդհատ այնտեղ կրկնում են, իրանք երեխաներից են խոսում անընդհատ, որ իրանք դաստիարակությամբ չեն զբաղվում, ես այդ հարցինով պետքա պատասխանի իմ 4 անչափահաս երեխաների դաստիարակությամբ, ով պետքա զբաղվի։ Իրանք թողել են մեզ լրիվ մենակ ու հիմա ուզում են գնան ազատության մեջ։ Հանցագործություն է կատարվել, սպանել են իմ ամուսնուն, թողել են մեզ մենակ, ով պետք է այդ հարցերի պատասխանը տա, ով։ Ու անպատժելիությունը ամբողջ երկրում, դրա համար էլ հիմա այս վիճակն է, օրը մեկին սպանում են։
ոչ մի համակարգ չի աշխատում։ Իսկ նիստերին որ գնում եք, կարողանում եք նիստերն անցկացնել պայմանավորված։ Չէ, հենց այդ դրա նիստերի հետ կապված էլ ամբողջ նիստի ընթացքում, ամբողջ դատավարության ժամանակ բոլորը խոսում են, ծիծաղում են, վկաներին խոչընդոտում են, անընդհատ այդտեղ այո, ընդհանուր ամբողջ դատական նիստի ընթացքում ու մենք էլ որ խոսում ենք, ասում են դուք հիմա չեք տեսնում, անցած նիստի ժամանակ հենց եղավ մենք խոսացինք, ասում եմ դուք չեք տեսնում, հիմա ինչա կատարվում դատարանում, ասում եմ չէ, ես չեմ տեսնում, ինչա կատարվում։ Դատավոր Հակոբ Մանուկյան։ Այո, դատավոր Հակոբ Մանուկյան ասում ինչա կատարվում։ Բոլորը ծիծաղում են, ծափ են տալի, չգիտեմ, այնտեղ ծնունդ են շնորհավորում, մեկը մեկին գալիս են, ու ոչ մի բան, մենք անընդհատ բողոքում ենք, ամենտեղ դիմել ենք, ամենտեղ ինքնաբացարկ ենք ներկայացրել երկրորդ, երրորդ անգամ ու ինքը մերժել է։ Ձեր պահանջիման մեկն է, որ ըստ էության Հակոբ Մանուկյանը չքննի այդ այո, ես ինքը շահագրգռվածություն ունի։ Այո, շահագրգռվածություն ունի, որպեսզի գործը տանի դեպի արդարացման, բայց ես ակնկալում եմ պատկան մարմինների ուշադրությունը հատկապես այս գործի վրա, որպեսզի կարողանանք ճիշտ գործի քննություն տանեն, էլի։ Տիկին Պետրոսյան, եթե կա որևէ ավելացնելու բան, դուք կուզենայիք ավելացնել գործը, ըստ էության արդարադատության նախարարությունը դիմել եք, պատասխան չունեք, դատավորի կարգապահական վարույթով, մեղադրյալներից այն հիմնական դերակատարը Արթուր Ասատրյանի անունն եք տալիս, ինքը շարունակում է գտնվել կալանքի տակ։ Իր պատիվ վերաքննիչ դատարանի դատավորնով է եղել։ Ադրինե Ղուկասյանը վերջին անգամ բեկանեց, դրանից առաջ Տիկին Աննա Մաթևոսյանն էր բեկանել, եւ եւս մեկ բեկանում էին ունեցել, այո, 3 անգամ վերաքննիչ քրեական դատարանը բեկանել է այդ ակտերը եւ ուղարկել է եւ ինչն էր, հա, նաեւ ուշագրավ ես ուշադրություն խնդրեցի, որպեսզի դարձնենք, որ երբ որ կրկին անգամ եկավ կալանքի երկարացման ժամկետը, Հակոբ Մանուկյանը շատ sense մեծ դժգոհությամբ երբ որ երկարացրեց եւ նշեց, որ բացառապես երկարացվում է վերաքննիչ քրեական դատարանի Այսինքն ինքը մեծ ցանկություն ունի, որ անձահայտնվի ազատության մեջ, բայց բնականաբար եթե ինքը 3 անգամ արդեն անտեսում էր վերաքննիչ քրեական դատարանի, հա, փաստացի որոշումները, ոնց որ ինքը դրանից հետո մեկ անգամ երկարացնում է, հաջորդ անգամ, բայց արդեն էլ չի կարող երկարացնել։ Ինչ հույսեր ունեք արդարադատության նախարարությունը կունենա այդ համեմատչություն եւ պարոն Մանուկյանին կկանչի պատասխանատվության։ Ամեն դեպքում լիահույս ենք, որ այս հարցը այսպես չի կարող թողնվել, հասկանում եք, սա մի սովորական դեպք չի, սպանության գործի քննությունը իրականացում մարդ է սպանվել վերջապես, այս գործով պետք է ամենայն ուշադրությամբ իրականացվեն դատաքննությունը, պետք է շատ ճշգրիտ լինի, ոչ մի դեպքում չի կարելի թույլ տալ, որպեսզի խափանման միջոց փոխվի։ Հասկանում եք, ամենածանր հոդվածով, առանձնապես ծանր հոդվածով անձին արարք է մեղսագրված, գործի քննությունը ընթացքում է եւ չգիտենք, հա, ավարտ ակնկալում ենք, որ պետք է լինի մեղադրական դատավճիռ, արդեն նշեցինք սանկցիաներում եւ պատկերացնում եք վերաքննիչ քրեական դատարանը անդադ ուշադրություն է, հա, հրավիրում, տեսեք իրենց փոխկապակցվածությունը, մեղադրյալների, վերջապես 5 մեղադրյալ է այս գործով անցնում ունենք անջատված մաս, այսինքն, հա, եղանակը, հանցագործության ինչ ոնց է տեղի ունեցել, այս ամեն ինչը պետք է ուշադրության արժանանա, չէ՞ որ սա կազմակերպված հանցագործություն է, չէ՞ որ սա ինչ սպանություն է տեղի ունեցել, ոնց են կազմակերպել եւ պայթեցրել այդ ավտոմեքենան։ Բավականին չի ընդունում, տիկին։ Իրենք չեն ընդունում մեղադրանքը։ Գործով ոչ մի մեղադրյալ չի ընդունում մեղադրանքը։ Որևէ մեկը չի ընդունում։ Կհետևենք իրադարձությունների զարգացմանը, ես նաև շնորհակալ կլինեմ, որ հետագայում եթե կարգապահական վարույթ հարուցվի արդարադատության նախարարության ձեր դիմումի հիման վրա, նաև մեզ տեղեկացնեք, մենք փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում, նաև պարոն Մանուկյանի հետ համապատասխան հարցադրումների պատասխանը կստանանք նաև իրենից։ Շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը։